Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալը վաղը կավարտվի։ Հեռուստասերիալը դիտում են վերջին սերիայի անոնսն ու քննարկում մի ամբողջ սերիալ նվիրված դժբախտությանը։ Լավ մի լուսավոր կետ կարելի էր գոնե թողնել։ Կործանված ճակատագրեր, մահեր, դժբախտ կյանքեր, միթե սա էր ամբողջ սերիալի միտքն ու բովանդակությունը։ Ցավում եմ, որ պրոդուկտը թողարկելուց հետո բացարձակ չեն հետաքրքրում հանդիսատեսի կարծիքները, գրել են հեռուստադիտողները։ Գոնե երեխան փրկվեր։ Չէ, վերջը լավ չէր, երեխան պիտի ծնվեր ու էսքանից հետո գոնե պիտի միասին լինեին, շատ վատ վերջաբան եք գրել։ Ասենք ինչի՞, Սաքոն մեռավ վերջին սերիայում, կարելի էր այլ հանգուցալուծում, ասենք ձայնագրություն ունեին, թող տային ոստիկանություն և վերջ, ինչի՞ մահերը շատացրիք, Անիկի կերպարը մինչև կյանքի վերջ սև հագավ, կարելի էր այլ բան մտածել։ Իբր մեր կյանքի սթրեսները քիչ են, էս կինոն սկզբից մինչև վերջ սթրեսի մեջ պահեց, վերջում կրկնակի սթրես ու ահավոր տհաճ նստվածք։ Գնացեք, էլ չեմ դիտելու ձեր գրած սցենարով սերիալները, էլ չեմ նայի հայկական սերիալ։ Եթե ունեք այլ կարծիք, ապա գրեք ձեր կարծիքը։